Միացյալ Նահանգների նախագահ Բարակ Օբաման People Amps-ը գրինտված հարցազրույցում անկեղծացել է, ասելով, որ ի տարբերություն իր աղջիկների շատ է սիրում PSY-ի Gangnam Style hit-ը և հաճախ է պարում այդ երգի ներքո։ Ողջույն, ես Անի Դաշյանն եմ, հայկական երաժշտական հեռուստալիքի եթերում File Pro-ն է։ Այսօրվա ծրագրում դիտեք։ Որքանով արդարացան շոու բիզնեսի ներկայացուցիչների սպասումները։ Հայկական երաժշտական մրցանակաբաշխություն՝ Dark 21-2012, Պրեգո Մեշ, նոր ակումբային հիթ Սիրուշոյի կողմից, ում է սիրահարվել Սարգիս Ավետիսյանն առաջին հայացքից, հայկական շոու բիզնեսն ըստ ինտերնետի, արդյոք Հայկոյի Facebook-յան էջում տեղադրած տեսահոլովակը գոհացրեց Նադեժդա Սարգսյանին, նա իրեն Ալեն Դելոնի տեղը չէր դրել, նա հենց Ալեն Դելոնն էր, այս անգամ Հայաստանում, արևմտյան շոու բիզնեսի նորություններ, Հոլիվուդյան աստղերից ով է տարապում Մալարիայից, ինչու է հրաժարվել Ֆրանսիայի քաղաքացիությունից Ժերար Դեպարդյեն, մահացել է արդյոք Ժան Ռենոն, FMS Media-ի և Artist for Peace-ի Never Again նախագիծն անավարտ չի մնա։ Արդեն հայտնի են հայկական երաժշտական հեռուստալիքի մրցանակաբաշխության 2012-ի լավագույնները, որոնց ընտրել են հենց շոու բիզնեսի ներկայացուցիչները։ Թե որքանով արդարացան վերջինների սպասումները պարզ չէ, բայց որ գեղեցիկ մրցանակներն արդեն հասցեատերեր ունեն, փաստ է։ Վերջապես տեղի ունեցավ հայկական շոու բիզնեսի տարվա ամենասպասված իրադարձություններից մեկը։ Հայկական երաժշտական մրցանակաբաշխություն Dark 21-2012-ը, ինչպես յուրաքանչյուր տարի, այս տարի էլ Dark 21-ի մրցանակաբաշխությանը կար 7 հիմնական անվանակարգ. տարվա լավագույն երգիչ, երգչուհի, հիթ, կատարում, զուգերք և տեսահոլովակ, իսկ 8-րդը հանդիսատեսի համակրանք մրցանակն էր, որի հաղթողին որոշելու հնարավորություն ունեիք հենց դուք, այցելելով 3w.dark21.tv կայք և ձայն տալով ձեր նախընտրած երգչի կամ երգչուհու օգտին։ Երկար չսպասեցնելով և հյուրերին չձանձրացնելով, հայկական երաժշտական հեռուստալիքի հաղորդավարները հայտնեցին լավագույնների անուններն ու հանձնեցին շատ օրիգինալ և գեղեցիկ մրցանակները։ Այսպիսով տարվա լավագույն զուգերք անվանակարգում ձայների մեծամասնությամբ հաղթող ճանաչվեց Հասմիկ Կարապետյանի և Դերհովայի «Անհնարը երգը»։ Լավագույն կատարում և լավագույն խումբ անվանակարգերում հաղթեց Ռենկարնացիան, ուրախացնելով ռեգիի սիրահարներին։ Տարվա լավագույն հիթ դարձավ Էրիկի «Անիրական երգը», որի երաժշտության հեղինակը Ռիչարդ Մադլենյանն է, իսկ խոսքերի հեղինակը Գայանե Ավետիսյանը։ Տարվա լավագույն երգիչը ևս Էրիկն էր, քանի որ Էրիկը այդ պահին գտնվում էր Միացյալ Նահանգներում, նրա մրցանակները ստացան Ռիչարդ Մադլենյանն ու Գայանե Ավետիսյանը, խոստանալով դրանք անպայման հանձնել հասցեատիրոջը։ Իդեպ Էրիկն արդեն երկրորդ տարին է ճանաչվում լավագույն երգիչ Dark 21-ի մրցանակաբաշխության արդյունքում։ Իմանալով իր մրցանակների մասին, երգիչն անմիջապես Facebook-ի իր էջում գոհունակություն և ուրախություն արտահայտող ստատուս տեղադրեց։ Երկուական մրցանակ ստացան ոչ միայն Ռենկարնացիան և Էրիկը, այլև Լիլի Թովանիսյանը։ Նա դարձավ տարվա լավագույն երգչուհի, իսկ նրա թե աղջիկ լինեի երգի տեսահոլովակը լավագույնը ճանաչվեց Dark 21-ի մրցանակաբաշխության ամենագլխավոր անվանակարգում՝ տարվա լավագույն տեսահոլովակ։ Հանդիսատեսի համակրանք մրցանակը ձեր իսկ ցանկությամբ և ձեր իսկ քվեների շնորհիվ ստացավ Միհրան Ծառուկյանը։ Թե որքանով արդարացան շոու բիզնեսի ներկայացուցիչների սպասումները պարզ չէ, բայց որ լավագույններն արդեն հայտնի են և որ նրանց ընտրել են հենց իրենք, փաստ է։ Ժյուրիի անդամներից բողոքելու առիթ ամենևին էլ չկա։ Երեկոյի ողջ ընթացքում բոլերի բարձր տրամադրությունն ապահովում է DJ Smoke-ը, ով սակայն ստիպված եղավ իր տեղը զիջել Dark 21 հեռուստաընկերության պրոդյուսեր Գոր Հարությունյանին, ով վերհիշելով DJ-ի երբեմն իր մասնագիտությունը հատուկ սետ-լիստ էր հավաքել երեկոյի համար։ Հայկական երաժշտական հեռուստալիքի 2012 թվականի մրցանակաբաշխության ամբողջական տարբերակը դիտելու, բոլորի օգտին գրանցված ձայները հաշվելու և մրցանակաբաշխության անաչառությունն ու արդարությունը ստուգելու և գնահատելու հնարավորություն դուք կունենաք դեկտեմբերի 31-ին։ Բոլորովին վերջերս հայկական միակ երաժշտական հեռուստալիքի եթերում տեղի ունեցավ Սիրուշոյի նոր Պրեգո Մեշ երգի տեսահոլովակի պրեմերան։ Ամիսներ շարունակ Սիրուշոյի երկրպագուներն անհամբեր սպասում էին երգչուհու նոր տեսահոլովակին։ Սկզբնական շրջանում դեռևս միայն շշուկներ էին պատտվում, որ երգչուհին զբաղված է նոր տեսահոլովակի նկարահանումներով, բայց թե որ երգի հիման վրա էր նկարահանվում տեսահոլովակ և երբ այն վերջնական պատրաստ կլիներ, չէր բարձրաձայնվում։ Տեսահոլովակի պրեմիերայից մի քանի օր առաջ Սիրուշոն համացանցում ներկայացրեց իր նոր երգը՝ Պրեգո Մեշը, որը բուրըն արձագանք ունեցավ։ Նոր երգի ստեղծման համար ներշնչանքի աղբյուր է հանդիսացել Լորվա Գութաներքը։ Եվ ահա դեկտեմբերի 14-ին հայկական միակ երաժշտական հեռուստալիքի եթերում տեղի ունեցավ Պրեգո Մեշ երգի տեսահոլովակի պրեմիերան։ Ռոպեներ անց համացանցը ողողվեց այս տեսահոլովակի հղումներով և շնորհավորական խոսքերով, ուղված թե Սիրուշոյին և թե ողջ ստեղծագործական անձնակազմին։ Այնպես որ այս պահին առաջարկում ենք դիտել էքսկլյուզիվ կադրեր և լսել Սիրուշոյի մեկնաբանությունը երգի և տեսահոլովակի վերաբերյալ։
Սիրուշով որոշել ես երկրպագուներիդ ուրախացնել, նկարահանում ես տեսահոլովակ, հետաքրքիր է մանրամասները։ Ռեժիսորը Ժոր Մելոյանն է, բայց երկու բառով հաստատ չեմ կարողանա պատմել, թե ինչ ենք նկարահանում, ինչ է մտահղացումը երկը, ինչպես եւ ինչի առաջացավ, որովհետեւ շատ երկար է եղել այն պրոցեսը, երբ որ եկել եմ այս երկին ու ամեն ինչը պատկերացրել եմ։ Հատպես որևէ գործ անելիս երբեք իմ առջև խնդիր չեմ դնում ինչ-որ մի բանով զարմացնելու կամ ապացուցելու։ Իսկապես անում եմ այն ինչը, որ երկը թելադրում է, այն ինչ, որ այդ պահին զգում եմ։ Եվ հիմա էլ երաժշտությունը եւ իմ հոգեվիճակն է թելադրել երևի այն կերպարները, որոնք որ լինելու են։ Հնարավոր է, որ իհարկե ինձ նման կերպարում կարծում եմ չեն տեսել, բայց ինձ այնքան հոգեհարազատ է, որ ինձ թվում է, ես ինձ այնքան շատ եմ տեսել այդ կերպարում, ես արդեն նախորոք ամեն ինչ այնքան վառ եմ պատկերացնում մտքում, տեսահոլովակը վերջնական, ամեն ինչով երկ արդեն եւ այլն, այնքան հստակ պատկերացում եմ ունենում, դրա համար չգիտեմ, արդեն երբ որ պրոցեսը սկսվում է, ինձ թվում է, ես մի անգամ արդեն այդ ամեն ինչի միջով անցել եմ։ Կոմիտասի լորվա գութաներքը լսելով Սիրուշոն այնքան է տպավորվում, որ միակ ընթարթում կարողանում է մտովի լսել իր նոր երգն ու նույնիսկ պատկերացնել տեսահոլովակը։ Պետք էր միայն այդ ամենը հերթականությամբ իրականացնել։ Երգչուհու խոսքերով իր մոտ այդ հերթականությունը չի սահմանափակվում գործիքավորում, խոսքեր եւ ձայնագրում գործընթացով։ Նախ Սիրուշան ուսումնասիրեց լորվա գութաներքի հետ կապված գրեթե բոլոր նյութերը, ընթերցեց Կոմիտասի գրած վերլուծությունը այս երգի վերաբերյալ, հանդիպեց մարդկանց, ովքեր ծանոթ էին վարպետի ստեղծագործություններին եւ դրանց ծագմանը։ Սիրուշան չմոռացավ հանդիպել նաեւ մասնագետների, ովքեր դեմ են Կոմիտասի երաժշտության ժամանակակից մեկնաբանությանը, եւ փորձեց հասկանալ ինչու, թեպետ նա ոչ թե նորովի ներկայացրել է Կոմիտասի աշխատանքը, այլ այն պարզապես ոգեշնչման աղբյուր է հանդիսացել իր համար։ Շատ ուզում եմ ներկայացնել այն, ինչ որ իսկապես իմ հոգում է եւ ոչ թե ուղակի, որովհետեւ ես արմատներով հայ եմ։ Շատ ուզում եմ ներկայացնել այն, ինչը ինձ է ոգևորում իմ արմատների մեջ, այն, ինչից ես ինքս եմ հուզվում։ Եթե ինձ դուր է գալիս դհոլի ձայնը, իսկ ինձ դուր է գալիս եւ ոգևորում է եւ քաջալերում է ամեն անգամ, դա անպայման ուզում եմ լինի այն երաժշտության մեջ, իմ ուզում եմ, որ հնչի հենց այնպես, ինչպես որ ինձ կոգևորեր։ Պրեգոմեշ երգի խոսքերը գրել է Ավետ Բարսեղյանը։ Սիրուշոյի խոսքերով Պրեգոմեշ երգի երաժշտությունը եւ ռիթմը աշխարի այսօրվա զարգերակի եւ նervի արտահայտումն են։ Որքան էլ մոտ լինեմ արմատներից, չեմ ուզում անտեսել այն ժամանակը եւ իրականությունը, որի մեջ ապրում եմ։ Եթե անգամ այն անվանենք ակումբային, պարային, ապա ես այսպեսին եմ պատկերացնում հայկական ակումբային երաժշտությունը, որպիսի որքան էլ ժամանակակից լինի, հիմնված լինի հայկական հիմքերի վրա եւ ասելիք ունենա։ Facebook-ի իր պաշտոնական էջում գրել է Սիրուշոն։ Երգչուհին անդրադարձավ նաեւ տեսահոլովակի իր հագուստներին, որի հեղինակը հենց ինքն է։ Հագուստները ստեղծելիս Սիրուշոն զուգահեռներ է անցկացրել ժամանակակից նորաձևության եւ ազգային հագուստի մեջ։ Հագուստների ստեղծման ընթացքում էլ Սիրուշոն չմոռացավ հանդիպել մասնագետների, իսկ Սարդարապատի թանգարանում երգչուհին գտավ տեսահոլովակի իր առաջին հագուստի ոգեշնչման աղբյուրը, որն ուղիղ առնչություն ունի երգի հետ՝ Գոմշապահի հագուստը։ Սիրուշոն հանդիպել է նաեւ Լուսիկ Ագուլեցուն եւ նրա մեծ հավաքածուից ընտրել այն զարդերը, որոնք գրել է տեսահոլովակում։ Իդեպ տարազի հետ գրած գոտին Սիրուշոյի տատիկինն է եղել, որը երգչուհու համար շատ թանկ է։ Այսպիսով մանրակրկիտ աշխատանքի արդյունքում ծնվեց Սիրուշոյի Պրեգոմեշ երգն ու տեսահոլովակը։ Համաձայնեք, որ երգչուհին եւս մեկ անգամ ապացուցեց, որ կարևորը ոչ թե քանակն է, այլ որակը։ Գոյություն ունի արդյոք սեր առաջին հայացքից, թե այն հորինել են անհույս ռոմանտիկները։ Հարց, որը չունի ստույգ պատասխան, իսկ ահա գոյություն ունի երգ սեր առաջին հայացքից վերնագրով, հարցն ունի շատ ստույգ պատասխան։ Այո, ավելին, այն կատարում է Սարգիս Ավետիսյանը, եւ երգը շուտով կունենա նաեւ տեսահոլովակ։ Հայկական արտադրության եւս մեկ տեսահոլովակ շուտով կհայտնվի հեռուստաէկրաններին։ Այս անգամ տեսահոլովակի գլխավոր հերոսը Սարգիս Ավետիսյանն է։ Երգի 5-րդ տեսահոլովակը նկարահանվել է «Սեր առաջին հայացքից» երգի հիման վրա։ Երգի երաժշտության հեղինակը Ռուզաննա Անդրեասյանն է, խոսքերի հեղինակը Գրիգոր Կոկչյանը, իսկ գործիքավորումն արել է Սերգեյ Մովսիսյանը։ Սարգիս Ավետիսյանի նոր երգը ոճային առումով տարբերվում է իր նախորդ երգերից, այն ռումբայի եւ իսպանական ոճերի միախառնում է, որին համապատասխան պարե բեմադրել Ամարաս խմբի
գեղարվեստական ղեկավար Վիկա Մարտիրոսյանը։ Ինչպես արդեն նկատել եք, վերջերս հայկական արտադրության տեսահոլովակներում ավելի ակտուալ է դարձել երգչի կամ երգչուհու երգելուց բացի նաև պարելը։ Լավ է թե վատ, յուրաքանչյուրը կարող է մեկնաբանել յուրովի, բայց որ իր նոր տեսահոլովակում պարում է նաև Սարգիս Ավետիսյանը, փաստ է։ Սեր առաջին հայացքից տեսահոլովակի ռեժիսորը Դավիթ Միրոյանն է, ում վերջերս ավելի հաճախ կարելի է տեսնել ոչ թե ռեփերի, այլ հենց ռեժիսորի կարգավիճակում։ Փաստորեն ռեփեր Դավոն գտել է ինքնաարտահայտվելու ռեփից ավելի լավ տարբերակ։ Ինչև է, Սարգիս Ավետիսյանի տեսահոլովակը նկարահանվեց 1 օրում։ Այն պատրաստ կլինի 2013-ի հունվարին։ Մեզ հետ ունեցած զրույցի ընթացքում Սարգիսը նաև հավելեց, որ հավատում է առաջին հայացքից սիրուն, բայց ոչ հետագա լուրջ հարաբերություններին։ Ալա Լևոնյանը վերջերս նոր տեսահոլովակներ հաճախ չի ներկայացնում, բայց փոխարենը պատրաստվում է երրորդ անգամ մայրանալ։ Այս լուրը ես ընթերցել եմ Սլաքեյեմ կայքում։ Հայկական շոու բիզնեսի ինտերնետային անցուդարձին ավելի մանրամասն հետևել է Մարինան։ Սիրուշոյի նոր Պրեգոմեշ տեսահոլովակի պրեմիերայից հետո համացանցում բազմաթիվ գրառումներ հայտնվեցին այն մասին, որ երգչուհու տեսահոլովակը արտասահմանյան տեսահոլովակների կոփին է։ Սկզբում Պրեգոմեշը նմանեցնում էին Ռիհաննա և Դրեյքի Take Care տեսահոլովակին, միայն այն բանի համար, որ տեսահոլովակներում որոշ կադրերում Գոմեշներ կային։ Այնուհետև Blognews.am-ում հայտնվեց glensjournal.com կայքի հոդվածը, որտեղ գրված էր, որ հիմա էլ մեր համակարգախոսները կարծում են, թե Սիրուշոյի Պրեգոմեշը Beyoncé-ի Around the World-ի copy-paste-ն է։ Պատճառը կրկին Գոմեշներն են եւ այս դեպքում երգչուհիների ճակատների զարդերը եւ ավազների վրա պարելը։ Սիրուշոն երգում է Գոմեշի մասին։ Բնական է, որ տեսահոլովակում Գոմեշի առկայությունը նորմալ է։ Այլ հարց է, թե ինչ կապ ունեն Beyoncé-ի եւ Rihanna-ի տեսահոլովակների Գոմեշները հենց երգերի հետ։ Եթե հետևենք, թե ով ում է կրկնօրինակել, կստացվի, որ Drake-ն ու Rihanna-ն էլ կրկնօրինակել են Beyoncé-ին, որովհետև վերջինիս տեսահոլովակը նկարահանվել է 2011-ին, մինչդեռ Take Care տեսահոլովակի պրեմիերան տեղի է ունեցել 2012-ի ապրիլին։ Իդեպ Blognews.am-ում մի հոդված էր հայտնվել, որի հեղինակ Արամ Դավթյանը փորձել է համեմատել Սիրուշոյին և Լիլիթ Հովանիսյանին և ներկայացրել երգչուհիների կատարմամբ ժողովրդական երգեր՝ Սիրուշոյի կատարմամբ Շորորան և Լիլիթ Հովանիսյանի կատարմամբ Երկինքն Ամպելան։ Երգչուհիներից յուրաքանչյուրը ունի երկրպագուների մեծ բանակ, և մեկնաբանությունները բազմաթիվ էին ու շատ էին հնչում ինչպես Սիրուշոյի, այնպես էլ Լիլիթ Հովանիսյանի անունները։ Սյուզի Մելիքյանը չգիտի, թե իր անունն ինչպես է գրվում։ Blognews.am-ում Նարեկ Մալյանը գրել է, որ Սյուզի Մելիքյանի Facebook-յան պաշտոնական էջի և պրոֆայլի անունները տարբեր են, այսինքն պաշտոնական էջում անգլերեն տառերով գրված Սյուզին ավարտվում է անգլերեն I տառով, մինչդեռ պրոֆայլի անվան վերջին տառը Y-ով է ավարտվում։ Բանն այն է, որ աղջիկը դեռ չի կողմնորոշվել իր անունը անգլերեն ինչպես է գրվում՝ I-ով թե Y-ով, գրել է հոդվածագիրը։ Bravo AM-ը շտապեց նորհավորել դժվար ապրուստի նոյին՝ դերասան Դավիթ Սեղբեյանին ամուսնության արդիվ, դերասանի ընտրյալը Նարինե Պողոսյանն է։ Սոնա Շահգելդյանին բարկացրել են, Facebook-ի իր էջում երգչուհին գրել է, փաստորեն Woman 1-ը հույս տալով իրեն իր հիմար ուղեղով տարածելա լուրեր իմ մասին, իրեն լավ զգալով, ես լավ գիտեմ ով ա եղել, ինչքան վարված ա եղել ինձանից, խղճում եմ քեզ աղջիկ ջան, ինձ հունից անելը շատ դժվար ա։ Հասմիկ Կարապետյանը կարոտում է ամառը, որքան էլ ինձ ստիպում եմ ենթարկվել բնության թելադրանքին, սրտով ընդունել ձմեռը ձյունը չի ստացվում, ամառ, կարոտել եմ, վերադարձիր, գրել է երգչուհին իր Facebook-յան էջում։ Հայկոն Facebook-ում փորձում է գոհացնել Նադեժդա Սարգսյանին։ Երգիչը տեղադրել է Brian McKnight-ի After the Love Has Gone կատարումն ու ավելացրել. Նադեժդա Սարգսյանի դուրը հաստատ կգա։ Ինչին Նադեժդա Սարգսյանը պատասխանել է. «Մերսի Հայկո ջան, իմ սիրած երգը եւ իհարկե սիրած երգչի կատարմամբ»։ YouTube-ում արտասահմանյան տեսահոլովակներից PSY-ի Gangnam Style հիթը հատել է 1 միլիարդի սահմանը, իսկ հայկական տեսահոլովակներից ռեկորդային թվով դիտելիություն է ապահովել Սիրուշոյի Պրեգոմեշը, որը 8 օրվա ընթացքում ապահովել է 321 000-ից ավելի դիտելիություն։